Ճիշտ ասած ուզում եմ մի հատ անդրադառնամ երևույթի մի կծիկին, Արսինեին։ Արսինե ջան, արի մի հատ հասկանանք սեռդ, ինչ է, որ հասկանամ քո լեզվով, էլի քեզ խոսեմ։ Եթե տղա ես, մուսապեր ձևով խոսեմ, եթե աղջիկ ես, քուրով, մուսի-պուսի խոսամ։ Բայց տեսնելով քեզ, որ դու աղջիկ ես տղու մատորով, ստիպված կխոսամ համ այն տարբերակով, համ այս տարբերակով։ Ինչ վերաբերում է բլոգերներին, որ դու անընդհատ գնում կպնում ես կամ ասում ես, որ կանգնած են դավաճանի կողին կամ Արցախից ինչ-որ բաներ ուզում ես, որ իրանք հրապարակեն, նախ հասկանանք դու երևույթ, կույտ, մի կորիզ, մի երևույթախառ անձնավորություն, դու առհասարակ գնացել ես Արցախ, ինչ ես արել Արցախում, այդ որ տենց վրա ես տվել, սաղ բլոգերների քլնգում ես կամ ինչ-որ բան ես ասում, դու вообще ով ես, քեզ տեսել ես, այ պասկոտ, լարոշ հրցրու, եթե իհարկե աղջիկ ես, ու սենց դեմքդ սիրում կսի, թե պզուկներդ վերան աղջի թաղեմ քեզ, իսկ եթե տղա ես, նորմալ թրաշվի, նիվիայի գել կարաս վերցնես, կսես, որ չպզկոտ ես, այ պզուկ, դու ով ես, որ մեզ կպնես, դու առհասարակ քեզանից ինչ երևույթ ես, ինչ ես, ճիշտ ասես թութու լավան, տեսելա, անցելա, խորոփած ունի վրեդ, Պրստիս ուզեց է մի քանի բան ասեմ, էլի շատ ես նստա վայտվում, լեզուտ բոյիցդ երկարա, նայ, լրագրողի հետ դու էլ ես դատարան գալու, պատրաստվի, մի քիչ շատ ես այդ կապիտուլյանտ ասում, դավաճան ասում, դրա համար միգուցե դու էլ պատասխան տաս, այ պզուկ, այ ոչիլ, անիծ, կճպսնենք սենց բլոգերներովս, սենց կոքսիդան ես աղջի, դու քեզ տեսել ես, մեզ որ տենաս իրական կյանքում, դու Կակաշ կականես տակը, տաղջի հոտ կգա, արդեն էկրանից ինքն պիվ հոտը դառնում եմ։ Ուզես ես քեզ վաղը լարոշ ուղարկեմ։ Մի քիչ կսի այդ պզուկներդ վերացրու, թե չէ այնքան քեզ չես խնամե, դառել ես փնթի ջիշովի երկու ոտանի տարականչիկ։ Քո մասով կարճ եմ անդրադառնում, ցանկություն չունեմ, Արսինե ջան, քեզ անդրադառնամ, որովհետև դու այդքան չկաս։ Ամոթ կլինի ինձ էլի, որ քո մասով ես անդրադառնամ, դու մեր բլոգերներից մի կպի, բայց շատ խելացի քայլ արեց, թութու լավաս, թիքե վրեդ անցել է, բայց ես որոշեցի մի երկու տոշկա քեզ ասեմ, աղջնակ, սկան եմ,